Մեկ ամիս առաջ, երբ մենք հանդիպեցինք, արդեն այս երեխաները գնում էին դպրոց, մենք չունենք ոչ մի քրագանություն, ոչ մի դասագիր, ոչ մի տետր, այդ երեխաները աշխատում էին մեր կազմակերպության տրված տետրերով, մեր մասնագետների գրամեկենաներով, բայց այսօր երեխաներն իրենց ձեռքի տակ ունեն այբենարան բրայլյան, մաթեմատիկա բրայլյան, մայրենի լեզու և այն մասնագիտական կրկերը, որոնք ամբողջ առաջի դասարանի ընթացքում իրենք պետք է կարողանան լիարժեք սովորեն։ Ինչնաս արդեն բրայլյան այբենով գիտի 10 տարի և գրել և կարդալ։ Դպրոցում դասերը լավ եմ սովորում, գերազանցիկ եմ սովորում, որ ես լավ կրթություն ստանամ, դասական երգեր եմ ես երգում։ Մետլինա մինուտը ուպլիվայուտ դալ, ստրեչի սիմիտը ուժենիսի,